Հայաստանի ապահով եւ անվտանգապական եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձը հաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրումը։ Ուրեմն Իդեալ, ձեռք բերեք ձեր բնակարանի ջերմության համակարգը Իդեալ համակարգի խանութ ծրագրերից, սկսած 259,900 դրամից։ Այս համաժողովի նախաշեմին հստակ պահանջ ներկայացնելու ադրբեջանական իշխանություններին ազատ արձակելու Բաքու պահող ներդրողների և պատանդերին։ Այո, պատանդեր, որովհետև մենք այս բառը պետք է օգտագործենք, որովհետև ըստ էության այդ անդիկ պահվում են այնտեղ որպես պատանդներ, ենթարկվում են Ադրբեջանի բռնապետական իշխանությունների քաղաքական և իրավական կամայականություններին, և այս ձևակերպում կամ պատասխանատվության անդիկ չեն կարող օգտագործել։ Եվ ըստ այդ մեկ վերակնկալիք նաև այն է, որ օրինակ ինչպես այլ հակամարտությունների պարագայում, ավելի կոնկրետ Մերձավոր Արևելյան հակամարտության պարագայում մենք տեսել ենք, որ Բաքի գլխավոր քարտուղարը հանդես է եկել պատանդերի ազատ արձակելու կոչով և հստակ պահանջով, նույնը պետք է լինի նաև հայ ռազմագերիների և պատանդարված անձանց պարագայում։ Այսօրվա մեր միջոցառումը ակցիան ստացում ենք Բաքի հայաստանյան գրասենյակի նամակ փոխանցելով, ես քիչ հետո կդարձնամ նամակը, այնուհետև երկրում շարժվելու ենք Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարություն, որտեղ ևս փոխանցել ենք մեր պահանջները ամփոփող նամակ, այնուհետև լինելու ենք Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիական Հանրապետության դեսպանատան առաջ, հետո Ռուսաստանի Պաշտպանության դեսպանատուն և միջոցառում ավարտելու ենք Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան առաջ նրանց ուղղված նամակով։ Քանի որ նամակների բովանդակությունը ըստ էության ամենաթե նույնն է որոշակի առանձնահատկություններով, այդ իսկ պատճառով ես ընդերցեմ նամակը այստեղ Մաքի գրասենյակի դիմաց հստակ պահանջներով, և այնուհետև արդեն ամեն տեղ տարբեր հաստատների կոնկրետ իրենց ուղղված պահանջները կներկայացնեմ։ Ձեր ցուցությամբ ընդերցեմ նամակը։ Միավորված ազգերի կազմակերպության գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը։ Մեկ տարի առաջ 2023 թվականի սեպտեմբերի 15-ին Արցախի Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն ու նրա 150,000 քաղաքացիները ենթարկեցին հերթական անպատվիրակական արգելքը։ Ադրբեջանն օգտագործեց իր փոքրիկ 2022 թվականի դեկտեմբերի սկսած համատարած բլոկադայի հետևանքով հյուսված Արցախի հայ ժողովրդի տկար վիճակից, միջազգային կառույցների քաղաքականապես հաշվարկված ամենափողությունից և դեռահարկես լայնածավալ ագրեսիա։ Հաշված օրերի ընթացքում մի քանի հազար տարվա հայկական պատմություն ունեցող Արցախ պատկուածվեց և ամբողջությամբ հայաստանում։ Այդ նույն դեպքերից ամիսներ առաջ Արցախի իշխանությունների և քաղաքացիական հասարակության կառույցները գրավոր ու բանավոր մասնակի դիմումներ, հայտարարություններ և ուղեցներ են ուղղել միջազգային հանրության տարբեր ներկայացուցիչների, այդ թվում միավորված ազգերի կազմակերպությանը, զգուշացնելով Արցախում Ադրբեջանի կողմից ծրագրված և իրականացվող ցեղասպանական գործողությունների մասին։ 2020 թվականի Փարաշտորթորյա պատերազմից հետո միջազգային հանրության կողմից այդպես էլ բավարար կամ չդրսևորվեց ադրբեջանական հանցագործությունները պայքարի գնահատելու և Արցախի ժողովրդի անվտանգությունն ապահովելու իրական մեխանիզմներ կիրառելու հարցում։ Իսկ 2020 թվականի նոյեմբերին իրականացող հայտարարության դրույթները փաստացի կյանքի կոչվեցին իտականում ադրբեջանի պահանջները բավարարելու նպատակով։ Գործնական որևէ քայլ չձեռնարկվեց նաև շրջափակման ընթացքում Բաքի անվտանգության խորհրդի Արցախի ժողովրդի իրավունքների նվիրված նիստերի արդյունքում։ Շրջափակման և բռնի տեղանման ընթացքում ադրբեջանի կողմից դերևարվեցին տասնյակ հայեր, այդ թվում Արցախի մի խումբ ռազմաքաղաքական առաջնորդներ, որոնք իդիվս նախորդին դերևարված անձանց շարունակում են ապօրինաբար պահպել Բաքվի բանտերում։ Ավելի, օգտվելով անպատժելության մթնոլորտից, ադրբեջանական իշխանությունները հայ ռազմագերիների և պատանդարված անձանց նկատմամբ կառուցում են շինտու քրեական գործեր և իրականացնում բեմադրված դատավարություններ։
Անտեսելով միջազգային մարդասիրական իրավունքի եւ մարդու իրավունքների միջազգային իրավունքի դրույթները, ադրբեջանական կողմն արգելում է անգամ միջազգային մոնիտորինգի առաքելություն ունեցող կառույցերին եւ իրավապաշտպան կազմակերպություններին դիտարկելու վաստի բաներում ապօրինաբար պահող անկախ առողջական վիճակն ու պահման պայմանները։ Ինչի հետևանքով իրավապաշտպանները եւ երևակայված ու պատանդարված անկախ հրադադարները զրկված են անգամ նրանց մասին օբյեկտիվ եւ անաչառ տեղեկություն ստանալու հնարավորությունը։ Այն դեպքում, երբ միջազգային մի շարք հեղինակավոր իրավապաշտպան կազմակերպություններ ամեն օր բարձրաձայնում են ադրբեջանական բանկերում ազատազրկված անձանց նկատմամբ անմարդկային վերաբերմունքի, խոշտանգումների և կրտսերի մասին։ Բացի ադրբեջանական իշխանությունների կողմից հաստատված և ադրբեջանական բանկերում պահվող 23 անձանցից, հայ իրավապաշտպան համայնքի կողմից իրականացված պաշտպանական աշխատանքների արդյունքում հավաքագրված տեղեկություններով ասվում է ևս շուրջ 80 անձանց հավանական գերեվարության հանգամանքը, որոնց վերաբերյալ Ադրբեջանը որևէ տեղեկություն չի տրամադրում։ Ադրբեջանական կողմը գործնականում հրաժարվում է նաև ադրբեջանական ագրեսիաների, մասնավորապես 44-օրյա պատերազմի և 2023 թվականի պատերազմի, ինչպես նաև 2023 թվականի սեպտեմբերի 25-ին Արցախում տեղի ունեցած վարելիքի պահեստի պայթյունի հետևանքով անհայտ կորած անձանց ճակատագրերը պարզելու ուղղությամբ որևէ ողջամիտ համագործակցություն։ Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների և պատանների ազատ արձակման, ինչպես նաև անհայտ կորած անձանց ճակատագրերը պարզելու հարցերի զուգահեռ, Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպանության տեսանկյունից մեծագույն կարևորություն ունեն Արցախում հայկական պատմամշակութային ժառանգության և մասնավոր գույքի պահպանության և Արցախի ժողովրդի հավաքական անվտանգ և արժանապատի վերադարձի իրավունքի իրացման հարցերը։ Արցախի ժողովրդի բռնի տեղահանությանը հաջորդած 1 տարվա ընթացքում արցախցիների հավաքական կերպով հայրենիք վերադառնալու իրավունքը շարունակում է աջակցություն ստանալ միջազգային դերակատարների և կազմակերպությունների կողմից։ Մասնավորապես 2023 թվականի նոյեմբերի 17-ին աշխարհազատության միջազգային դատարանը որոշել է, որ Ադրբեջանը պետք է ապահովի, որ այն անձինք, որոնք լքել են Լեռնային Ղարաբաղը 2023 թվականի սեպտեմբերի 15-ից հետո, և որոնք ցանկանում են վերադառնալ Լեռնային Ղարաբաղ, կարողանան դա անել անվտանգ, անարգել և արագ կերպով։ Արցախի ժողովրդի իրավունքների հիմնավոր լինելու և դրանք պաշտպանելու պատրաստակամության մասին տարբեր առիթներով և տարբեր ձևաչափերով խոսել են Ղարաբաղյան հիմնախմբի կարգավորման միջազգային մանդատ ունեցող ԵԱ կազմակերպության, ԵԱ ազգանիստի խմբի համանախագահ երկրները, Ռուսաստանի պաշտպանության, Ֆրանսիայի և Միացյալ Նահանգների պաշտոնական ներկայացուցիչները։ 2023 թվականի սեպտեմբերի 19-ին Արցախի Հանրապետության նոր պատերազմ արտադրած, դրա արդյունքում հայկական հինավուրց տարածաշրջանը օկուպացրած և 150,000 արցախցիների ինքնգտումների և ցեղասպանական գործողությունների ենթարկված Ադրբեջանը չի կարող միջազգային հեղինակավոր կառույցի և համաշխարհային նշանակության օրակարգի քննարկման կենտրոն դառնալ, այն էլ քաղաքական համաժողով ծաղրող խորագրի ներքո։ Վերոնշյալ խնդիրները բարձրաձայնելու ամենապատին ժամանակաշրջանը հենց հիմա է։ Առաջկա նոյեմբերին Ադրբեջանում սպասվող ՊԱԿ-ի կլիմայի փոփոխության COP29-ը համաժողովի նախաշեմին։ Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների և պատանդարված անձանց, անհայտ կորած անձանց, նրանց հրադադարների, ինչպես նաև իրենց օջախները վերադառնալու երազանքով ապրող հազարավոր արցախցիների, Արցախի ժողովրդի մտահոգությունները կիսող Հայաստանի Հանրապետության քաղաքացիների և աշխարհասյուռ հայության անունից պահանջում և հորդորում են։ ՊԱԿ-ի կլիմայի փոփոխության համաժողովի նախաշեմին հանդես գալ Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների և պատանդարված անձանց իրավունքների պաշտպանության, նրանց ազատ արձակման և անհայտ կորած բոլոր անձանց ճակատագրերը պարզելու ուղղությամբ Ադրբեջանի ուղղված հրապարակային պահանջով ապահովել ՄԱԿ-ի մարդու իրավունքների բարձր հանգականների կողմից հատուկ ընդհանցակարգերի, այդ թվում կամայական ազատազրկման և բռնի անհետացման դեպքերի քննության մեխանիզմների արդյունավետ գործարկումը։ Հրապարակային քայլեր ձեռնարկել Արցախի ժողովրդի միջազգայնորեն ճանաչված վերադարձի իրավունքի իրացման համար, իրացման հարցը միջազգային բանակցությունների օրակարգ վերադարձելու և միջազգային գործնական մեխանիզմների ներդրման ուղղությամբ, որպես տարածաշրջանում կայուն քաղաքական հաստատման կայորագույն բաղադրիչ։ Հետևողական լինել Արցախի հոգևոր մշակութային ժառանգության և մասնավոր սեփականության պահպանության ու պաշտպանության ուղղված միջոցների ձերբակման գործում։ Ես ուզում եմ նաև այժմ նաև
այդ արել ընդերցել բացվող ապօրինաբար պահվող մեր բոլոր ռազմագերիների և պատանների անունները, այնուհետև արդեն խոսքը կփոխանցենք այլ խոսքերի և նամակը կփոխանցենք պատասխանատուներին և կանցնենք մեր ազգային ինքնությունի մասին։ Ալյոշա Խոստովյան, Գյուտիկ Մկրտչյան, ղեկավարված է 2020 թվականի հոկտեմբերից։ Վիգեն Էլչեքչյան, Դավիթ Ավթյան, Եվոր Սուրճյան, պատանդարված են 2020 թվականի նոյեմբերից։ Բակի Խաչատրյան, պատանդարված է 2023 թվականի հուլիսից։ Ռաշիդ Բեգլարյան, պատանդարված է 2023 թվականի օգոստոսից։ Լևոն Բալայան, Դավիթ Ալավերդյան, Վասիլի Բեգլարյան, Գարիկ Մարտիրոսյան, Մելիքսեն Փաշայան, Ուդիե Ստեփանյան, Էրիկ Ղազարյան, Մադան Բաբայան, Ռուբեն Վարդանյան, Դավիթ Մանուկյան, Դավիթ Բաբայան, Լևոն Նացականյան, Արկադի Ղուկասյան, Բակո Սահակյան, Դավիթ Իշխանյան, Արայիկ Հարությունյան, պատանդարված են 2023 թվականի սեպտեմբերից։ Եվս մեկ անգամ, միջև խոսքը յուսով խոսակների փոխանցելը, ուզում եմ հստակ արձանագրել այդ հանգամանքը, որ այսօրվա մեր ազգաների ազգայի հիմնական նպատակը գերիների պատանդարված անձանց և անհայտ կորած մեր հայրենակիցների ընդմորով և առաջնորդորյա պատերազմի և 2023 թվականի ադրբեջանական ագրեսիային և պայթյունի ներունեցած պայթյունի հետևանքով անհետ կորած մեր հայրենակիցների ճակատագրելը պարտեզու համար է։ Եվ ուզում եմ նաև շեշտադրել, որ այս օրերի միայն այստեղ չէ, որ իրականացում ենք ապսադեկ, աշխարհի տարբեր երկրներում մեր հայրենակիցները և մեր բարեկամները, օգնելով այս ժամանակահատվածից, տարբեր միջոցառումներ են կազմակերպում, նամակներով դիմում իրենց կառավարություններին, միջազգային կազմակերպություններին, և ես ուզում եմ համոզմունք հայտնել, որ այս ջանքերը պետք է համատեղել և օգտագործել այս կարևոր պատահարիցը, հասնելու որոշակի հաջողության։ Իսկ այդ հաջողությունը կարող է լինել ռազմագերիների և պատանդերի անհապաղ ազատ արձակումը և անհետ կորածների ճակատագրերի բարձման ուղղությամբ հստակ և գործնական քայլերի ձեռնարկումը։ Շնորհակալություն, խոսքը փոխանցում եմ Տիգին Լայիս Ալավերդյանին։ Հայ հասարակության։ Եսենք իրապես Հայաստանի ես համանված եմ, պետք է տասնյակ հազարավոր դիմումներ և պահանջներ գնան, ինչպես այդ փոփ 29-ի ռազմագերպիչներին, այնպես էլ բոլոր նրանց, ով ուզում են հայկական արյան հետքերով գնալ և մասնակցել փոփ 29-ում։ Ես համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետությունում չպետք է լինի երբ մեկ անձ, մեկ կազմակերպություն, մեկ կուսակցություն, որը այս մնացած մի ամսվա ընթացքում չդիմի ահա այդ հասարակություններին։ Ես մեկ անգամ ընդգծեմ, որ սա խիստ քաղաքական հարցերի հետ կապ չունի, պետք է ամեն մեկը իրեն հարց տա և պատասխանի, ինչու չի դիմում անձամբ ինքը, խմբերով, լրագրողները և մնացածները։ Ես պետք է ասեմ հետևյալը, եթե գտնվի մեկ հասարակական կազմակերպություն, որը դա չանի, լինի դա խմբերով, լինի առանձին, նա հանցագից է դառնում այն բոլոր հանցագործություններին, որը որ գործել է և շարունակում է գործել Ադրբեջանը։ Մասնավորապես բոլոր այդ թվարկած հանցագործությունների միացնենք այն աննախադեպ ծավալների առումով, աննախադեպ այն քանդելու և ուղղակի հողին հավասարեցնելու ոչ միայն մշակութային և կրոնական այդ շենքերը, այլև ուղակի Ստեփանակեր։ Եվ ես կարծում եմ այս օրվանից իմ հորդորն է,
միավորվե խմբերով առանձին դիմելով դա շատ հեշտ է տեսնել այդ մասնակիցները դիմելով եւ պահանջել ազատություն անօրինական պահվում մեր հայրենիքին Հիմա, հիմա ես կմոտենամ և կփոխանցեմ նամակը և այնուհետև արդեն կշարժվենք դեպի Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության հավաքածուն։ Thank you.
Gidip nereye gidiyorsun?